Սերի ավադացյալներ, այսօր մեծ պահոց գիրագիները երկրորդ գիրագին է, որ կգոչվի արդաքսման գիրագի։ Արդաքսում կնշանակե վտարում։ Այս անվանումը առնված է աստվածաշնչական այն թեփքեն, որ կգարտանք, թե ինչպես Աստված Ադամ ու Եվան իրենց աննազանության պատճառով վտարեց թրախտեն և իրենց ճաղդի քրնինքով աշխատելու և ապրելու, իրենց առօրյան հոգալու բարդավորության տակ մնացին։ Ամենք սարսած ենք Ադամ ու Եվայի պատմությունը։ Աստվածաշունչի առաջին էջերը սկսյալ գիտարտանք ստեղծագործության մասին, թե Աստված ինչպես տիեզերք կամ փոչ ստեղծեց հրամանով և ի վերջո մարդ արարածը ստեղծեց, դրանց այն եթե մի բարդեսի մեջ և ամեն տեսակի իրավասություն տվավ, ամեն տեսակի իշխանություն տվավ, սերն թափորձելու և կյանքը ապրելու, իշխելու, իրենց առօրյան թասավորելու ամեն տեսակ ազատություն դարեն ետ, միայն մեկ փակ արգելեց՝ փարի և չարի ծարեն ուդել։ Թրախտի մեջ ահագին ծարեր գային, նույնիսկ Կեդրոնը գենաց ծարը գա, որ ալոր նուղեն ուդեի և կյանքերնին գաջեր, գշատնար, ամեն տեսակի բնուներեն ուդելու հրանքնված էր Աստված, բայց բակի օրենքը սահմանեց այդ տեղ Աստված, թե այն ինչ բանը, որ արգելված է, չմոտենաս մանում։ Բայց և այնպես, Ադամ ու Եվան լավ իմանալով արգելքը խաբվեցան, օձը, որ ամենե խորամանն է գսե Աստծո խոսքը, եկավ և իրենց սավ, իսկ ամես, որ Աստված ցեզի այս եթե մի բարդեզի ծարլեն ուզել արգիլեց, բդուղներեն միլիչուլեք, ոչ սավ Եվան, Աստված արդոնեց, որ ուդենք, բայց չարի և պարիլի ծարի բդուղին, բդուղեն միլիչուլեք և անոր միլիչ չխտնակ, Աստված չսավ միլիչ չխտնակ, Աստված սաց էր, որ միլիչուլեք, բայց եվ այնպես ոծ որ խորամանգեր և ինչպես որ մինչև այսօր մեզի գարաշնորդ է իր խորամանգության թերի թագարդը, իր թագարդը, որ մեզի շեղիտ մերջամպաներ են և իրեն ջիրաններում մեջ ինան, այդ մեսալ առաջին օրեն և այն խապես, սելով որ եթե ուրեք, ծերաչկերը պիտի փացվին, իմ աստություն պիտի ունենան, շատ համով է, դեսեք ձարի մտումը շատ կեղեցի է։ Եվ իսկավես այս է Աստծո խոսքը, որ աչքի հաջելի է մտումը, ախորժապեր է, և իմ աստում ըլալույան պատճառ ուներ։ Հետևաբար, փորձեցին, երավ այդ Եվան այդ մտումը, Ադամին ազնվավ, Ադամն ազգերավ, և հանգարծմին չեղավ, աչքերին փացվեցավ։ Աչկերին փացվեցավ, ոչ է սովորական ֆիզիկական աչք փացվեցավ, այլ դեսան իրենց մեղավոր ընլավը, դեսան իրենց մերկությունը։ Այս պատմությունը սիրել էր Ադամ և Եվայի իսկական մարդ արարածի պատմություն է, որ մինչև այսօր մենք նույն այդ մեղքերով կշարունակենք մեր կյանքը։ Դեսնելով հանդես մեղքը, գիտնալով հանդերս մեղքը, լավ գիտակցելով արգելքը, Աստծո պատվիրանը, որ պետք չեն են, այդ ինչ բանը, որ պետք չեն են, Աստծո կամքին հակառակ է, հաջող կնենք այն, ինչ որ մեր կամքը ուզե և Աստծո կամքին հակառակ է։ Բայց իսկական որպես քրիստոնյաներ, պետք է հավատանք և ընփռնենք լավավեց, որ Աստված եթե երբեք ամեն տեսակի օրենքներ, արգելքներ, հրանքներ տված է, Աստված փարի է, Աստված սեր է, մարդու փառության, մարդու հաջողության, մարդ արարածի լավության համար է, որ այդ օրենքները ընդառած է։ Եվ այդ մեղքը կործերը մերջ է, որ իրենք տեսան, թե մերք են,
անիչավես ծածկվեցան։ Աստված լսեց իրեն, գարչեց իրենց անունով։ Իրենք հարցին, որ կբավնին, որովհետև արդեն մեր մերմությունը գրեցնեն։ Աստված այդ երեք թերագադարներն առաջեց. Աթամը, Եվան և Օձը։ Եվ երեքին այդ սահմանեց հետևյալ բանիշները։ Լսի Աստծո խոսքը, դեր Աստված Օձին նսավ, այս կներուտ համար բոլոր անասուններում և դաշտի բոլոր քազաններին անիծյալ լաս, փորին վրա քալես, կյանքի բոլոր օրերը հող ունես, քու ու գնոջ մեջտեղ, քու սերունդի ու անոր սերունդի մեջտեղ թշնամություն մինի ընդնեմ, անքու թրուխդ մինի չախչախե, և դու անոր քարշավարը մինի խայտես։ Եվ ապա գսե գնոջ գսե, քու հողության ցավերը խիստ մինի շացնեմ, ցավով ցավակ մինի ծնարիս, ամուսին հելազան մինի լազ, ու այնիկա կվրատ մինի շխե, իսկ աթամին այլ գսե, որոն եմ դուն կուգնոչը կոսկ մնդի գրիր և այն ձարեն երար, որոն համար բատգերիցի կեզ սելով չուդես անգե, և իմ կուբաճանով անիցյալ լնը, գյանքի պոլոր օրերում մեջ նեղություններով ուդես անգե, և պուշ ու դադաց պուսցնեք կեզի, և թաշտին խոտ ուդես, երեսիտ կրդինքով ուդես կուհաց, մինչև կեդին վերադառնալը, ուրգե արմեցար, քանզի հող էի, և հողին մինի թարնաս։ Սերի արազատներ այս բադիժներում մեջ ամենի կարևոր և էյականի ինչն է գիտեք, Օձին անիծելն է և Աթամին Եվային անիծելն է, բայց Աստված և Եվային գանիծել, այդտեղ շատ կարևոր արդահայությունը ունենան։ Եսե Ադիակիս է Եվային սերունդը, գնգան սերունդը, քու կրողը պինի չախճախել, և դու անոր քարշավարը պինի խայտես։ Եթե Աթամն ու Եվան մտուղին գերան, Աստված սազ էր, եթե ուդեք պինի մերնիք, դեսեք, որ չմերան անոր։ Այդ ընդհակառակը կյանքերին շարունակեցին, թզենիով ծածկվեցան դերևներով, Աստված անոնց գաշի ապուսներ շինեց, բայց ինչ եղան, տրախտեն վրընդվեցան, Աստծո ներկայությունեն հերացան, Աստված հերացուց իրենց Աթամն ու Եվան, որովհետև մեղքը արգելք եղավ երկուքի միջև հարաբերության, Աստված մեղքը չի սիրել սիրելներ, մեղավորին է սիրել, մեղավորը շարունակեց իր կյանքը, և ինչպես որ խոստացած է, թե Օձին կրողը մինի չախչախ է Եվայի սերունդը, Եվան որ խապվեցավ, բայց նույն այդ խապած Եվայի սերունդը, գնգան սերունդը չախչախեց մահը, Օձին կրողը չախչախեց, Օձը մահան առաջնորդեց մարդուն, բայց Եվայի սերունդը որ խապված է, իր սերունդեն Քրիստոս Աստված իր ապագային եկավ և չախչախեց մահը, չախչախեց մեղքը, բացան երկինքի թռները, որպեսզի անոնք, որոնք Քրիստոսի հավատան, փրկվին և հավիտենական կյանք ունենան։ Այս թվերը սիրելիներ, պատմությունը երեք մտածումներով գարաշրջեց մեզի։ Առաջինը, Աստծո անհուն սերն ու կուրանքը մարդ արարածի հանդեպ և մարդու ավերակտությունը իր արարիչին հանդեպ։ Միշտ ալ սիրելիներ, մարդ արարած եղած է ավերակտ Աստծո հանդեպ։ Աստված մեզ ամեն փայլներով ողողած է, առաջին կյանք է դված, մեզի առողջություն է դված, և մեր ընտանիքներն են կազմած, ընտանիքների մեջ հաջողություններ, ցավողություններ, ամեն ինչ որ բադահած են, այդ բոլորը մեր կյանքի ընթացքի մաս կկազմեն, բայց Աստված սեր է, Աստված բարի է, ինչ որ դված է մեզի, մեր քարիքին համար է դված, բայց մենք որ մեզ ավերած զավակն է, Աստծո հանդեպ միշտ ալ կտնված են ավերանք։ Գեղեցիկ ասացված մուգակս է, մարդու մեկը իր զավակին այքի նվիրել է, զավակը իր հոր մեկ մոմնից խաղով չէ դված։ Ճիշտ այդ պատկերացում է, որ մենք կավինք սեգեր այս երկրի լրանք։ Անդրադառնանք մեր ընթացքին,
լարով երախտաբար հավատարիմ զավակները մեր աստծո մեր արարիչին, որպեսի իսկական մարդ արարած աստծո ստեղծագործությունը մեր իմաստությունը թորձելով, մեր հավատն ու մեր սերը թորձելով աստծո հանդեպ լան հավատարիմ։ Երկրորդ մտածումը սերներ այն ճշմարտությունն է, որ Ադամ և Եվա ինքնարտարածումի միջոցներով դիմեցին։ Եվան սավ, Ադամը նրանց տուն սավ, այն գինը, որ ինձի դվիր, Եվան ինքը խաբեց ինձի։ Այսինքն ինք պարասխան չէ իր խաբվածությանը։ Գինն արսավ այն օձը, որ այս քազաններով խմբագին ու վատկաներ, այդ օձը եկավ խաբեց ինձի։ Եվ մինչև այսօր սերներ, այս նույն համոզումը մենք ունենք, եւ որ սխալը կթորձենք, համոզանք կգնենք, միշտ կճանաչենք մեր վրա է նետել ուրիշին դալ այդ հանցանքին վատճարը։ Մենք սերներ հոգևորականներս պաշտոնի պերվով երբեմն վգայ քիրներ ուզակ մեր հավատացյալներում։ Եղած են ծնողներ, որոնք եկած են վգայքի ուզած են իրենց փանդը նստած ծավակներում, փանդարգյալ ծավակներում, ասելով, որ դղած փանդն է, խերջը հանցանք չունե, ուրիշները արին հանցանքը սխալը, ինք զող կնած անոնց, դայանին օրը չեն լսած, որ մեկը կա և ասե, որ դղած իր արդար բանիժը գրեց, բայց հաջիկ դեր այլ նամակ կոտվեին իր քրիստոնյա լալուն և այլ։ Միշտ դար այդպես եղած, այս ցագեն չի նշանակել, որ միայն փանդարգյալներն են հանգրել գոչված իրենք իրենց ամենահացնողները։ Դուրսնա աշխարի վրա այնքան անցեր կան, մարդիկ կան, որոնք իրենց կատարած բոլոր մեղքերը, հանցանքները հաջող կվերակրեն ուրիշին և ասեմ, որ մենք չենք պատճառը, ուրիշն է պատճառը, մենք պարզապես զոհ ենք, թավոքյան նոխազ ենք ասած։ Քաջություն ունենալ սերներ մեր հանցանքները ընդունելու։ Մեծագույն քաջություն է մարդ իր հանցանքը ընդունիլը, որովհետև այդ հանցանքի կիրակցությամբ մենք նաև գզղճանք մեր կրածին և ապա աստծուց մեր ներողություն խնդրելով մենք աստծո ներողությունը կստանանք։ Ապա եթե չենք ընդունի, այլ չանանք վերակրենք ուրիշին, այդ բարակային աստված գրպնակի մեղ կհամարե մեզի համար այդ մեղը։ Իսկ երրորդ ճշմարտությունը այն է, որ ամեն մեղ ունի իր արդար հատուցում։ Ինչ ալ մեծ դարունքյան կամ փոքր դարունքյան ըլլան մեղ կհանցանքը ունի իր արդար բադիժը։ Բայց նաև այդ արդար բադիժը իր փարոյական մեկ առավելություն ունի։ Գվաճվի, բայց փամը կսորվի այդ կրած իր դարած բադիժեն։ Եթե աստված բաճեց Ադամը, ան ուղարգեց երկիր, որպեսի իր ճագդի քրտինքով աշխարի։ Աշխատանքը արդար աշխատանքը սուրբ է սիրելն է։ Ճագդի քրտինքովը հալան վաստան է սիրելն է։ Չճանալ մենք որևէ զարմանի ձևով, ինչպես որ շատ հաճախ կնսեք մեր շրջապատի մեջ, հատկապես անկորց երիտասարդներ, որոնք կճանան ամենաթյուրին ձևով փող վաստակի շահի, ըլլա այդ մեկը քողության, խարտախության, ուրիշը խապելով, գեղեկելով, բայց եվ այնպես կճանան այդ փողը շահի, որպեսի անկսավետ կյանք ապրի, բայց այդ բոլորը մեղք է և մեղքի վարձքը մահես է ունենք։ Եթե երբեք մենք ճարգի քրտինքով կաշխատին, մենք մեր հալալ վաստակը գուտենք, խիրջի հանգստությամբ կապրին, մեր հոգին միտքը հանգիստ կլա, և այդ վատարը որ ուտենք, շատ համեր կանցի մեր գողորդեն։ Եթե երբեք սերներ, մենք բադիժ կստանանք և բադիժին գողքին իր գործունեությունը, բաժին արդար հանդությունը, հետևաբար այդ ինչպես որ սիտաս յարագիչ է։
Աշայերտեր եթե ընթասեն ինչ է սորվին կամ սորված չեն լապետ գեղածի պես օրոր տկված չէ դսե մեր էջ այս նախատասությունը քրե գալ այս ընթաս եւ երեք անգամ մի գարտած եւ այլն այդ ինչ է ուրեմն իր ըրած սխալի հավուցումն է որը գանտրատավան իր վրա թրագանից է այդպես ալ մեր յանքի ընթացքի սերներ մենք միշտ լավադես Եթե եպեք սխալի, եթե եպեք մեղքի կործեն, անդրատարան, կաչապար ընդունին եմ մեր արդար հաղումցումը հնենք, սխալի։ Այստեղ սրեներ այս պատության մեջ նաև ամենի գարևոր իրագանը այն է ինչպես կիչարաչպսի, որ եվ այն սերունդը, Աստված ասավ Աթամին եւ Եվային, եթե ուդեք այդ դուրեն գինի մերնի, թե Աստված չմերցուսանուտ այդ ապրեցուտ, Աստված որովհետեւ սեր է, համբերադար Աստված է, եւ այդ Աստծո համբերադարության որպես արքին մեսի ժամանակաշրջանը դրված է Աստված, որ մեսի մենք վերադառնանք մեր իսկական արարիչի, հավատքով, սիրով եւ մեղքերով խոստովանե։ Ավասիքսեն է իսկական մեր կյանքի պատմությունը, որ Աթամեր մեր նախածնող է եր եգած է կլսեն Գաբրին և լիշարվալ։ Հետև ապար այսօրվա այս խորուրդը մեզի անդրադար ծլա, որ թե էլ մենք կդարված ենք թրախտեմ մեր նախածնողները, բայց Քրիստոսով բացված է հավիտենական կյանքի թռները, ով որ գտնի իր դերն ու փրկիչը, Քրիստոսը, որպես իր Աստվածը, հավիտենական կյանք ունենասեն։ Որովհետև կյանքը այս երկրային կյանքը չէ միայն, այլ այստեղ է շարունակվող, մահերբեր շարունակվող իսկական հավերժական կյանք թույլտյուն ունի, որոնաբար մեր Տեր Հիսուս Քրիստոս եկավ և մեզ առաջնորդեց այդ կյանքին։ Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի այս պատկանն ու խորհրդը յուրաքանչյուրի սրտերը փանա և մեզ սկզբության հրավիրե, հատկապես այս մեծ պահոց ժամանակի շրջանին, անդրադառնանք մեր իսկության, մեր մեղավորության, զղջումով աբաշխարության, դիրոշ դառնանք, որպեսզի արժանանան հավիտենական կյանքին։ Ամեն։